Բրիտանական խորհրդի փոփոխության սերունդ կրթական ծրագիրն իրականացվում է Հանրապետության երկու մարզում՝ Լոռիում և Գեղարքունիքում։ Ծրագրի շրջանակում անգլերենի ակումբ կունենա նաև Վանաձորի երրորդ դպրոցը։ Նպատակն է աջակցել ինից 16 տարեկան երեխաների ուսման և հետագայում կարիերայի ստեղծման հնարավորություններին։ Ծրագրի ներկայացուցիչներին ընդունեց նաև մարզպետ Արթուր Նալբանդյանը, որը նախաձեռնությունը կարևորեց ու ողջունեց։ Մարզպետ Նալբանդյանը նշեց, որ Smart Mars դառնալու ծրագրի իրականացման ճանապարհին նմանատիպ ակումբների գործունեությունը մարզում չափազանց կարևոր է։ Իր և Լոռու մարզպետանի աշխատակազմի անունից մարզպետը նշեց, որ կարվի հնարավորը, որպեսզի ակումբի գործունեությունը կայանա, քանի որ նմանատիպ կենտրոնների ստեղծումն առաջին հերթին նպաստում է պատանիների ու աղջիկների զարգացվածությանը։ Բնականաբար ինչքան շփվում ես դեպի ոլորտի հետ, այդքան հասկանում ես, որ ամենը իմացությունը պարտադիր նախապայման է, և ես արումով բնականաբար մեր երեխաները մի քայլավելի արագ ու շուտ փորձենք դիտել այս ծրագրերի մեջ, որոնք ակումբների գործարկումը երեխաներին հնարավորություն կտա բարելավել անգլերենի իմացությունը բրիտանական խորհրդի կողմից տրամադրվող ավելի քան 50 գրքերի միջոցով։ Երեխաները հնարավորություններ կունենան օգտվել բրիտանական խորհրդի, սովորել անգլերեն պատմություններ կարդալու միջոցով ծրագրի, որը կնպաստի լեզվի իմացության բարելավմանը։ Ակումբի հանդիսավոր բացմանը Վանաձորում ներկա էր նաև կրթության և գիտության փոխնախարարը։ Լեզուն ոչ միայն հաղորդակցման միջոց է, լեզուն նաև այլ մշակույթները ճանաչելու և աշխարհը ճանաչելու միջոց։ Այդ իմաստով այսօրվա միջոցառումը դա ևս մեկ դրամ բացում է, որը ձեր ճանապարհը լայնացնում է և հեշտացնում է և ավելի մոտիկ է դարձնում դավաճանը։ Մենք համագործակցել ենք կրթության նախարարության հետ, բնականաբար մենք ունեինք մեր չափանիշները, դպրոցը պետք է լիներ այնպիսի, որպեսզի կարողանար նմանատիպ խմբակ ունենալ, աջակցել, համագործակցել խմբակի իրականացման գործընթացում, կազմակերպչական հարցերի գործընթացում, և բացի այդ մենք ուզում էինք ընտրել մարզեր, որոնք նաև մոտ են սահմանամերձ համայնքներին, որպեսզի կարողանանք այնտեղից նույնպես երեխաներ ներգրավել, այնպես որ այս խմբակը ճիշտ է դպրոցում է բաց և ավելի մատչելի հասանելի կլինի դպրոցի երեխաների համար, բայց հույս ունենք, որ տարբեր դպրոցներից երեխաներ, տարբեր համայնքներից երեխաներ նույնպես կկարողանան մասնակցել։ Այնպես որ դպրոցի մարզի ընտրության հարցում օգնել է նախարարությունը, իսկ դպրոցի ընտրության հարցում մարզպետարանը։ Ծրագրի շրջանակում շուրջ 200 երեխա հնարավորություն կունենա ներգրավել ակումբների աշխատանքներով, 40 ուսուցիչ կանցնի բրիտանական խորհրդի վերապատրաստման դասընթացները, սովորելով հեքիաթասություն, սոցիալական ձեռնարկատիրություն, դասավանդման հմտություն և ձերկբերելով երիտասարդ սենդի հետ հաղորդակցվելու համար անհրաժեշտ հիմնական գիտելիքներ։ Դասընթացն անցած ուսուցիչները կգրավեն նաև ակումբի աշխատանքներում, ապահովելով դրանց արդյունավետ աշխատանքը։ Երեխաները ևս ոգևորված են, որ իրենց դպրոցում այսուհետ նոր ակումբ կգործի ու ավելի լավ կտիրապետեն անգլերենին, որ շատ լեզուն է իմանալ և կարող են Անգլիա գնալ և այնտեղ անգլերեն կարողանան խոսել։ Այսպիսով փոփոխության սերունդ կրթական ծրագիրն իրականությունը հենց այս պատերի ներսում, հյուրերը նաև ծանոթանում են ստեղծված միջավայրին ու բարի ուսում մաղթում։ Անահիտ Կապետյան, Արեն Ավագյան, Մոլորակ։